Տիկին Արևն արդեն գրեթե 2 տարի ամեն առավոտ իր որդիներին այսպես է ողջունում։ Որդիները Կարեն և Գևոր Գևորքյանները Արմավիրի մարզի Խանջյան գյուղից էին, ծառայում էին ոստիկանության զորքերում։ Կարենս որոշեց, որ պետք է մտնի ոստիկանությունում աշխատի, համսովորում էր Կարենս, ասաց կմտնեմ հերրակա, հետո կսովորեմ։ Կսովորեմ հերրակա, կաշխատեմ ոստիկանությունում, հետո երբ հայրը հիվանդացավ, որոշեցին երկու եղբայր միասին անցնեն ոստիկանությունում։ Իրանք իրանց աշխատանքը սիրում էին, գոհին աշխատանքը շատ սիրով քնում գալիս էին աշխատանքի։ Եղբայրների ծավակը Գևորգն էր, ամուսնացած էր, ուներ 1 դուստր։ Կրտսեր եղբայրն էլ Կարենը գերազանցությամբ էր սովորում տնտեսագիտական համալսարանում։ Եղբայրները թեև բնավորությամբ տարբեր էին, բայց գրեթե միշտ միմյանցից անբաժան։ Կարենը լուրը էր, մտախո, բարտաճանաչ շատ, իսկ Գևորը շատ ծիծաղկոտ, ժիր, աշխույժ, շատ տարբեր բնավորություններ ունեին, բայց սիրով աշխատում էին իրար հետ։ Կարենն ու Գևորգը անբաժան եղան նաև Արցախյան 44-օրյա պատերազմի ժամանակ, երբ հենց սեպտեմբերի 28-ին տղաները մեկնեցին հայրենիքի պաշտպանության համար մարտնչող մարտիկների շարքերը համալրելու։ Կարենն ու Գևորգը միասնաբար ջանք ու եռան չխնայեցին հայրենիքի եզերքի անվտանգությունն ապահովելու համար։ Շուրջ 1 ամիս քարվաճարի մարտական գործողություններին մասնակցելուց հետո եղբայրները վերադարձան տուն։ Չնայած որ ամբողջ հրամանատարությունը հրամայել էր, որ երկու ախպերներից մեկը պետք է գնար, բայց չգիտեմ, թե երկուսն է գնացին։ Զորամասում երբ ասել էին, որ երկու ախպերիցդ մեկը, նույնիսկ վիճել էին զորամասում։ Գևորգն ասել էր, դու կգնաս, Կարենը, ես կգնամ, դու մնա, դու ընտանիք ունես։ Թեև եղբայրներից միայն մեկը պետք է վերադառնար Արցախ մարտական գործողություններին մասնակցելու, այնուհանդերձ այստեղ էլ Գևորգյան եղբայրներն անբաժան էին։ Տղաներն այս անգամ մասնակցում էին Բերդաքաղաք Շուշիի պաշտպանությանը։ Եղբայրները հերոսաբար մարտնչում են, միջև ոստիկանության զորքերի զորախմբերից մեկն ընկնում է թշնամու շրջափակման մեջ։ Այստեղ էլ Կարենը վիրավորվում է, սակայն զենքը վայր չի դնում։ Չեն թողել տղաները, ասել են, մեկը գիտես, որ հելար, դու էլ հետ չես գալու, գիտակցելով, թե որ ախպերը վերևում, ինքն էլ վազելու, բարձրացել է վերև, հասել է ախպորը։ Գևորգը եղբորը միայնակ չի թողնում, դարձյալ վերադառնում է Շուշի և դարձյալ կանգնում վիրավոր եղբոր կողքին։ Վերջին հեռախոսազանգը եղբայրներից նոյեմբերի 8-ին է հնչում, պատմում է Տիկին Արևը, որից հետո տղաներից լուր այդպես էլ չի ստանում, մինչև որ նոյեմբերի 17-ին Կարեն ու Գևոր Գևորքյաններին գտնում են Շուշիի մատույցներում, զոհված կողք կողքի։ Արցախի Հանրապետության Արայիկ Հարությունյանի կողմից պարգևատրած մարտական իշխանությանը երբ Գևորգին, երբ Կարեին, Արմեն Սարգսյանի Հայաստանի Հանրապետության նախագահի մեջ իշխանությանով պարգևատրված, մեկ էլ Գևորգիս մեդալն է որպես մարտական գործողություններին ակտիվ մասնակցած արիության համար։ Նույնը Կարենին էս Արցախի Հանրապետության Արայիկ Հարությունյանի արիության կողմից իշխանշանով, մարտական խաչ մեդալով, Արմեն Սարգսյանի կողմից Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից իշխանշան։ Պատերազմ էր անգութ, կռի վերահեղ, երկու եղբայրներ ընկան փառահեղ, կյանքեր զոհեցին հանուն մայր հողի, թիրախը դարձար անիրավ ոսողի։ Տղաների զոհվելուց հետո կյանքն ամբողջովին կորցրեց իմաստն ու գույները, անկեղծանում է Տիկին Արևը, այլևս ոչ մի ուժ չկար ապրելու, անասերի ցավն ու կսկիցը ուղեկից էին Տիկին Արևին ու իր ամուսնուն, միջև Գևորգյանների կյանքում հրաշք տեղի ունեցավ, ծնվեց հերոս եղբայրների կրտսեր եղբայրը Արենը։ Չնայած որ 8 ամիսա շատ դժվար օրեր անցկացրեցի, մինչև Արենը ծնվավ, շատ դժվար հղիություններ, չգիտեմ, ծնվավ էս հրաշքը, թե ինչ ժպիտը, որ մի քիչ կորել էր հերեսներիներից, բայց Արենը, չգիտեմ, այդ դաժան ցավի, այդ դաժան մտության մեջ մի հատ փոքր լույսը, որ հույսա տալու ես ու ամուսինս ապրանք։ Արենն ընդամենը 20-օրական է, սակայն հասցրել է հույս, լույս ու նոր երջանկություն բերել ծնողներին։ Փոքրիկ Արենն անպայման պետք է իմանա հերոս եղբայրների սխրանքների մասին, ասում է Տիկին Արևը և հավելում. Արենին կպատմեմ իր ախպերների հերոսությունների մասին, թե ոնց են 44 օր գիշեր ցերեկ պայքարե։ Ես էլ կուզեմ Արենը նմանվ իր եղբայրներին, չունենա նույն ճակատագիրը, բայց նման լինի իր եղբայրների, որովհետև երկուսն էլ յուրահատուկ էին։
Զարուհի Ռշտունի, Վոլոդյա Տեր-Աստվածատրյան, Զինուշ